Կոնվերտ բանկի վիզա քարտապանները այսուհետ քարտով յուրաքանչյուր 1000 դրամը գերազանցող անկանխիկ գործարք կատարելու դեպքում գոլ կխփեն։ Դա նշանակում է, որ Կոնվերտ Գալակտիայի շրջանակներում նրանք կկարողանան կուտակել դրանք ու տիրանալ գլխավոր մրցանակին, որն է երկու անձի համար նախատեսված երրորդ ուղևորություն դեպի Մադրիդ։ Մրցանակակիրները կկարողանան դիտել 2013 թվականի մարտի 3-ի El Clásico Real Madrid-Barcelona ֆուտբոլային խաղը։ Երկրորդ եւ երրորդ տեղերը զբաղեցրած մասնակիցները կշահեն հեռուստացույցներ, իսկ 50 ամենաակտիվ քարտապանները սիրելի ֆուտբոլային ակումբների լոգոտիպերով հուշանվերներ։ Ակցիային մասնակցելու համար պարզապես անհրաժեշտ է ցանկացած գնման դիմաց վճարել Commerce Bank-ի Visa քարտով։ Միայն թե նույն օրվա ընթացքում միևնույն առևտրային կետից կատարված գործարքները կհաշվարկվեն որպես 1 գոլ։ Կոնվերտ գոլակցիան չի խանգարի Կոնվերտ միավորներ ակցիային եւ վիզա քարտերն օգտագործելով քարտապանները կկուտակեն եւ գոլեր եւ միավորներ։ Վերջինները նրանք կարող են փոխանակել տարատեսակ նվերների հետ։ Կոնվերտ գոլակցիան կտևի 2012 թվականի նոյեմբերի 1-ից մինչեւ 2013 թվականի փետրվարի 1-ը։ Կանվանել ենք 1 գոլ։ Ինչու 1 գոլ, որտեվ գլխավոր մրցանակը լինելու է ուղևորություն 3 օրվա ուղևորություն դեպի Մադրիդ։ Եվ որը որ ինձ թվում է ֆուտբոլաս նամանավան ֆուտբոլաստների համար շատ մեծ հետաքրքրություն կարող ունենալ եւ մեր նպատակներից մեկն է նաեւ հասարակությանը չասեմ ստիպել, բայց ավելի շատ խթանել, որպեսզի կատարվի անկախի գործարքներ քարտերով։